Ունենք երեք ուղղությամբ ծրագրեր, մեկը Համաշխարհային բանկի հետ է ծրագիրը եւ եւս մի հրավեր ստացել ենք Սոֆիայում մասնակցելու այնտեղ անցկացվող գիտաժողովին, որը նվիրված է հենց կոնկրետ աղբի վերամշակման թեմային եւ մասնավորապես ունենք World Bank-ից առաջարկ ծրագիր իրականացնելու։ Ունենք երկրորդ ծրագիրը, որը որ ՎԶԵԲ-ի հետ է որոշակի աշխատանքներ նախկինում տարվել շատ երկար ժամանակ, մի 10 տարուց ավել, եւ մենք այդ ծրագիրը չեղարկեցինք, որովհետեւ հասկացանք, որ հեռանկար չունի, որովհետեւ տրամաբանությունը ի սկզբանե սխալ էր դրված այդ ծրագրում։ Եվ ունենք երրորդ տարբերակը, որը անկեղծ ասած ամենահավանականն եմ համարում, երկփուլ մրցույթի տրամաբանությամբ քաղաքապետարան մասնավոր միջազգային որևէ գործընկերության տրամաբանությամբ իրականացվելիք ծրագիր, որը իր մեջ կներառի աղբավայրի փակումը եւ նոր վերամշակման կայանի կառուցումը, ամենահավանական տարբերակը երրորդն է։ Չնայած մենք դեռևս վերջնական պատասխան մեր մյուս գործընկերներին չենք տվել, ոչ ՎԶԵԲ-ին, ոչ Համաշխարհային բանկին, բայց ընդհանուր առմամբ հավաքագրել ենք փաթեթներ առաջարկների, որոնց հիման վրա պատրաստել ենք երկփուլ մրցույթ։